5 տարվա մեր պատմության մեջ առաջին անգամ քաղաքական ուժը հայտարարում է, որ ինքը գալով խորհրդարան, ինքը դնելու է յատը մեզ դուրս գալու հարցը, ինքը իր ծրագրային դրույթներում դրել է, որ դառնալու է Եվրամիության լիարժեք անդամ։ Չի եղել, նույնիսկ այն ժամանակ, որ անցել են խորհրդարան, նույն անցինք, այստեղ միայն անձանց հարցը չի։ Այդպիսի, այսպես ասած, ծրագրային հիմնադրույթներ որպես պլատֆորմ երբևիցե դրված չի եղել։ Երևի հենց դերևս դրա համար էլ չանցավ այդ ուժը խորհրդարան։ Դա շատ ավելի վատ բանի մասին է խոսում։ Բայց պարոն Քոքոբելյանը պարբերաբար եւ իր բոլոր ելույթներում գրեթե ինչպես նաեւ պարոն Բագրատյանը եւ նաեւ արմատամետ մյուս ուժերը պարբերաբար եւ հատկապես պարոն Քոքոբելյանը միշտ ընդգծել է ԵԿՄ-ի դուրս գալու եւ ԵՄ-ի օգտերի մասին։ Եվ նույնիսկ պլատֆորմի տեսքով է ինքը նաև հանդես եկել, պնդելով իր կարծիքը և նույնիսկ փորձելով կոնսոլիդացնել իր շուրջը մեր քաղաքական ուժերին և գործիչներին, բայց միևնույն է արդյունք չի եղել։ Այս դեպքում ինչպես է լինելու արդյունքը, ձեզ համար ցանկալի արդյունքը։ Դե մենք կարծում ենք, որ ինչ որ ամեն դեպքում մենք այլ ընտրանք ենք առաջարկում եւ այլ ընտրանքը կարելի է ընդունել ու այլ ընտրանքը դարձնել իրականություն ինչ որ մի պայի, բայց այն մոտեցումը, վարքագիծը, որ կա, ասենք, իշխանությունների կողմից եւ իր մասնավորի, ասենք, նաեւ խորհրդարան անցած ելքի կողմից, այդ մոտեցումը այլ ընտրանքային չէ։ Ես ինչպես նշեցի, դա սպասողական է, այն հաշվարկի վրա, որ ինքն իրեն կփլուզվի համակարգը, մենք չենք գնում ռիսկերի, ինքն իրեն կփլուզվի ԵՏՄ-ն կամ Ռուսաստանը եւ մենք հնարավորություն կունենանք։ Ես չեմ կարծում, որ չեն հասկանում, որ վիճակն այնքան ծանր է եւ առանց Եվրամիության հետ ծերտ համագործակցություն համագործակցության հնարավոր չի այս իրավիճակը փոխել, բայց միաժամանակ այլ ընտրանքը չի դրվում սեղանին, այսինքն ելք չկա այս իմաստով։ Իսկ քննադատը ո՞րն է լինելու այդ դեպքում ԵՏՄ-ից դուրս գալու։ Ուզում եմ ասել, այդ ինչ գործիչները կային, բայց գործողությունների պլան չէին առաջարկել ԵՏՄ-ից դուրս գալու։ Հիմա ինչ է կանելու, ինչ անցնենք խորհրդարան, որոնք է լինելու ձեր քայլերը։ Հիմա պարզապես մենք չենք անցել խորհրդարան։ Լինելու էր ԵՏՄ-ից դուրս գալը եւ բնականաբար սկսելու գործընթաց Եվրամիության հետ եւ հետո, երբ որ մասնակցում ես ընտրությունների, դու չես մտածում, որ կամ կարծում քո նշաձողն այնպես ինչի, որ դու պիտի դառնաս ընդամենը, ինչպես դուք նշեցիք, 1 2 3 4 падգամավոր, հա, ու ներկայացնես, խոսես ու ոչինչ չանցնի։ Մենք ներկայացնում ենք ծրագիր, ներկայացումը ծրագիրը հանրությանը, որ սա է ճանապարհը։ Եթե հանրությունը քեզ վստահում է ու տալիս է, իսկ ու դու ձևավորում ես մեծամասնություն ու սկսում ես այդ գործընթացները, մենք դա ենք ակնկալում մասնակցելով, բայց ունենք այն, ինչ ունենք, մեր իրականությունը սա է։ Այս ճանապարհը, նկատի ունեմ, խաղաղ ճանապարհով, խորհրդարան ընտրելու ճանապարհով, այս մոտեցմանը հավանություն տալու, հա, ճանապարհով իրավիճակը շտկելը, դա հիմա չի աճում։ Դրա համար մեզ մնում է այլ հանգուցալուծում։ Ես ներկայացրեցի, որ մեզ կներկայացնեն պահանջներ եւ Հայաստանը չի կարող խուսափել արդեն այլ ոչ լավ ցանկալի սցենարներից։ Շնորհակալություն։